Այս Դորպեր ցեղատեսակի ոչխարները շատ դիմացկուն են, հարմարվում են տարբեր կլիմային պայմաններին, ժողովուրդ ջան։ Մինչև -30-35 մառոզ են դիմանում, մինչև +45 շոկ աստիճանի։ Շատ լավ սորտ է, ժողովուրդ ջան, ամենալավ մսատու ցեղատեսակն է։ Իրանց մսից հոտ չի գալիս, ժողովուրդ ջան։ Մարմարի միս է իրանց միսը, շատ լավ, ամենաբարձր որակի միսն է։ Եվ իրանք բազմանալու համար է, ժողովուրդ ջան, առաջի անգամը մի հատ են ձագ բերում, հետո 2-3 հատով։ Տարվա մեջ երկու անգամ իրանք ծնում են, ժողովուրդ ջան, 2-3 հատով։ Մինչև 140, 120-ից 140 կիլո մեծանում են տարի ու կեսվա ընթացքում։ Մի 4 ամսեկանում իրանք դառնում են մի տենց մոտավորապես մինչև 30 կիլո միս են տալի։ Սովորական կերով, ժողովուրդ ջան, կուկուրուզ, ցորեն, գարի, խոտ։ Եվ իհարկե ցանկալի է իրանց արածացնել, ժողովուրդ ջան։ Այսքանը, շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։